Դոնալդ Թրամփի պաշտոնավարման վերջին օրերը նույնքան աղմկահարույց եւ անկանխատեսելի են, որքան հանրապետական նախագահի պաշտոնավարման 4 տարիները։ Ներկայացուցիչների պալատն ընդունեց բանաձև, որով կոնգրեսականները փոխնախագահ Մայք Փենսին կոչ են անում հեռացնել Թրամփին, կիրառելով սահմանադրության 25-րդ լրացումը։ Սահմանադրական այս դրույթի համաձայն փոխնախագահը եւ կաբինետի անդամները կարող են դադարեցնել նախագահի լիազորությունները, եթե նա անկարող է կատարել իր պարտականությունները։ Միացյալ Նահանգների նախագահը խիստ վտանգավոր հարձակում է հրահրել ժողովրդավարության տաճարի կապիտոլիումի վրա։ Նրա արարքները ամբողջությամբ հակասում են նախագահի պարտականություններին, հետևաբար նա անհապաղ պետք է հեռացվի այդ պաշտոնից։ Փոխնախագահը մերժել է այս առաջարկը, հրապարակված նամակում Փենսը նշել է, որ սահմանադրական այդ դրույթի կիրառումը երկրի համար սարսափելի նախադեպ կստեղծի։ Հիմա, երբ նախագահի պաշտոնավարմանը մնացել է ընդամենը 8 օր, դուք եւ դեմոկրատական խմբակցությունը պահանջում եք, որ ես եւ կաբինետը օգտագործենք 25-րդ լրացումը։ Կարծում եմ, դա չի բխում մեր երկրի շահերից։ Թրամփի պաշտոնազրկման այս տարբերակի ձախողումից հետո նախագահի դեմ մեծ թափով սկսվել է իմփիչմենթի գործընթացը։ Սա Թրամփին դարձնում է ԱՄՆ առաջին նախագահը, որի նկատմամբ 2 անգամ պաշտոնակության գործընթաց է սկսվել։ Հեռացող նախագահն այս ամենը պետության համար չափազանց վտանգավոր է համարում։ Այս իմփիչմենթը քաղաքականության պատմության մեջ մեծագույն վհուկների որսն է, անհեթեթություն է։ Այս գործընթացը մեծագույն վտանգ է պետության համար։ Դեմոկրատ կոնգրեսականների նախաձեռնած իմփիչմենթի հարցը ներկայացուցիչների պալատում քվեարկության կդրվի այսօր։ Ամերիկյան լրատվամիջոցների փոխանցմամբ պաշտոնակության գործընթացին պատրաստվում են կողմ քվեարկել նաև որոշ հանրապետականներ։ Նանե Մանուկյան, ժամը լրատվական։